مثل پارون پاشینیان. Շնորհակալություն, տիկնակ եւ պարոնակ, ինձ են դիմել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մի քանի տասնյակ պաշտոնաթող, այսինքն թոշակի անցած սպաներ, շուրջ 500 նույնպիսի կարգավիճակում գտնվող սպաների անունից եւ բարձրաձայնել են հետեւյալ խնդրի մասին. Մարդիկ, գիտեք, սպաները ծառայության ընթացքում հերթագրվում են բնակարան ստանալու համար։ Եվ ստացվել է այնպես, որ 20-25 տարի Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայելով սպան կարող է բնակարան չստանալ, բայց այս ընթացքում միակ մխիթարանքը կարող է լինել այն, որ այդ ընդհանուր հերթացուցակում նրա տեղը բարելավվել է, որովհետև ուրիշներն են, ասենք, բնակարան ստացել։ Բայց խնդիրն այն է, որ հենց որ զորացրվում է սպան, անմիջապես ըստեյության նրանց հանում են այդ հերթացուցակից, ինչը եւ դրում են բոլորովին ուրիշ ցուցակի մեջ, ինչ նշանակում է, որ նրանք կորցնում են 20-25 տարվա ծառայության արդյունքում կորցնում են բնակարան ստանալու, գոնե հերթում բարելավված լինելու այդ արտոնություն, այսինքն գործընթացը պետք է սկսեն զրոյից։ Ես ուզում եմ հիմա մի հատված կարդալ նրանց դիմումից նամակից։ Սա դավաճանություն է սեփական ժողովրդի նկատմամբ։ Դավաճանություն է բոլոր վաղվա սպաների նկատմամբ, որոնք հստակ գիտակցելու են, որ վաղը իրենց համար էլ բյուջեյում փող չի լինելու եւ այդքան հանգիստ իրենց ընտանիքներով դեն են նետվելու ազգի ժողովրդի ողնաշարը ջարդողների կողմից, նորովի հոկտեմբերիկ պիոներ ճառողների կողմից։ Այդ պահեստազորի թոշակառու սպաները չեն կարողանում իրենց ընտանիքներին եւ հատկապես որդիներին բացատրել, որոնք ցանկանում են ապագայում սպադառնալ, թե ինչու իրենց համար այդպես էլ փող չկա բնակարանային ապահովումն իրականացնելու համար։ 10-15 տարվա հերթագրվածները նախկին եւ ներկա պաշտպանության նախարարի կողմից հեշտությամբ հաստիկային կրճատում կամ թոշակի են ուղարկվել բնակարանային հերթից հանելու եւ նրանց բնակարան չտալու համար։ Իսկ բնակարան տրվում է զարտուղի ճանապարներով, կոռուպցիայով, քավոր սանիկական կապերով։ Իսկ այն սպաները, որոնք դեռ սպասում էին արդարությանը հուսալով, որ իրենց հերթն էլ կհասնի, այդպես էլ չհասավ եւ նրանց համար ընտրվեց ամենից հեշտ տարբերակը՝ ծառայությունից եւ հերթից զրկել, թոշակի ուղարկել։ Ես ուզում եմ ասել, որ մենք շատ ենք խոսում անվտանգության մասին մեր երկրի, բայց անվտանգությունը ոչ միայն 80-ականների կամ 90-ականների զենքերն են, այլև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի սպաների սոցիալական կարգավիճակը, որտեղ մենք ունենք շատ լուրջ չլուծված խնդիրներ։ Շնորհակալ։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան։